Oil керек չի կարող լինել. Բօկելու ենք Թուրքի դրոշը եւ դնենք մերը։ Ալիևը թողի մանա դրա մասին։ Եվ վիերասուն տեսնի թե ինչպես է հայ զինորը մտնում նրա դու։ Կարմիր խաչի ներկայացուցիչները հոկտեմբերին աիցել են ģերեվարված անձանց օկնել կապ հաստատել ընտանիքի հետ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները հոկտեմբերին աիցել են Ադրբեջանում գտնվող ģերեվարված եւ պատանդարված հայերին։ Ծանոթացել նրանց պահման պայմաններին օկնել կապ հաստատել ընտանիքի անդամների հետ։ Բոլոր նրանք, ովքեր հաստատված են Ադրբեջանի իշխանության կոգմից, կարմիր խաչի ներկայացուցիչները տեսակցել Են. Մենք շարունակաբար նրանց տեսակցում ենք։ Տեղեկությունը Fast Info-ին հայտնել է Հայաստանում Կարմիր խաչի գրասենյակի ներկայացուցիչ Զարա Ամատունին։ Աստ հայկական կողմի Բաքոն այս պահին հաստատում է 40 անձի ադրբեջանում գտնվելու հանգամանքը։ Անձանց հնարավորությունը ծրվել փոխանակել ընտանեկան բնույթի տեղեկություններով լուրերով օգտագործվել են Կարմիր խաչի նամակներ տեսաուղերձներ եւ հեռախոսազանգեր։ Միևնույն ժամանակ գրանցել են իրենց ուղերձները, որում ենք այստեղ կփոխանցենք։ Ամատունին հավելեց, որ չեն կարող հրաապարակեր այն մարդկանց թիվը, որոնց տեսակցել են, բայց կարող է հաստատել, որ գերեվարման ողջ ընթացքում յուրաքանչյուր ընտանիքի հետ կապ իմեջ են։ Նյութի աղբյուրը՝ Past Info։ Ինչ է ակնարկում YXXV-ն։ ԱԺ Հայաստան Խմբակցության աջակցողները հանդիպել են Հայաստանի ի հարցով YXXV մոնիտորինգային հանձնաժողովի համազեկուցողներ Կիմո Կիլյունեին և Բարիանա Աբերգին։ Աստ Կիմո Կիլյունեի Հայաստանի եւ Ադրբեջանի մուտքը Եվրախորհուրդ միաժամանակ յենթադրում էր հիմնախնդրի բացառապես խաղաղ լուսման անվտանգությունը։ Մենք անհգստացած ենք ռազմական իրավիճակով, մարդու իրավունքների խախտումներով, ասել ենը։ Ինչ է ակնարկում ԵԽԽՎ մոնիտորինգի հանձնաժողովը։ Արցախյան հակամարտության ռազմական լուսումը ռուս-turkական Համաձայնություններով ուղղակիորեն խախտում է ԵԽԽ-ին անդամակցելիս Բաքվի stdinած պարտավորությունները։ Սա հանցագործություն է, որը կարող է հանգեցնել պատժամիջոցների։ ԵԽԽՎ-ի կողմից ագրեսիայի ճանաչումը կարող է նույնիսկ հանգեցնել պատերազմի արդյունքների, որոնք Մոսկվայում եւ Բաքվում համարվում են վերջնական, սակայն դրա համար Հայաստանը պետք է դիմի Եվրոպայի խորհրդին։ Արայժմ Երևանը ոչ իշխանության ոչ էլ խորհրդանական անդիմության մակարդակով քաղաքական գնահատական չի տվել 2020 թվականի պատերազմին։ Եվ այն չի գնահատել որպես ագրեսիա։ Հայաստանն աշինքը հայտարարել է դիմադրության շարժման ողնարքի եւ նոեմբերի 8-ի առաջին հանրահավաքի մասին։ Փորձագետները քննարկում են թե ինչ գաղափարի վրա ուm կամ ինչի դեմ է կառուցվել այս դիմադրությունը։ Ե խախավ զեկուցողները ակնարկում են կապվեք ยุโรปայի խորթի հետ եւ պահանջեք ճանաչել ագրեսիան Բաքվում հասկանում են այս հերանկարը Ալիևը խոսելով ռազմական գործողություններ սկսելու որոշման մասին փորձում է ներկայացնել որ հայկական կողմը իր գործողություններով սադրել է ռազմական գործողություններ Ալիևի այս կարծիքը կիսում է հայաստանի հանրապետության անդիմությունը որը հայտարել է դիմադրության շարժում սկսելու մասին Մեր երկրի ճանաչմանadrutyun եւ ՄԱԿ-ի կանոնադրության համապատասխան միջազգային մարդասիրական իրավունքի բոլոր պահանջներին համապատասխան Ադրբեջանը հակահարցակողական գործողություն է սկսել ասել է Բաքվի արտգործնախարար Բայրամովը քննշելով թե Հայաստանի ինչ գործողությունների արձագանքել Բաքուն այդ պիսով խոստովանելով ուժի կիրառումը անդիմությունը այս հանգամանքը կարող է հիմ կդունել դիմադրության շարժման համար և պահանջել Բաքվի եւ նրանց ատարող ուրերի դատապարտումը առավել եւս որ Հայաստանի իշխանությունը քաղաքական գնահատականներ չի տալիս ու չի դիմում միջազգային կառույցներին քաղաղության դարաշրջանը ճփճացնելու համար Եկ понимаю, что вы захватили эти территории, чтобы обезопасить границы Нагорного Карабаха от азербайджанцев. Но Роберт Судракович, вы себя чувствуете оккупант Нет. Все дело в том, что мы неоднократно заявляли и продолжаем заявлять, что смысл контроля над этими территориями чисто военный. И с прекращением войны, с приостановлением враждебных действий, эти территории будут возвращены. Ну, это похоже на сказку про белого бычка. Ну вы же прекрасно понимаете. это ինչ գրառումներ եմ անում, որ հիշեմ բոլոր այն մտկերը, որոնք քնչել են այստեղ, որով դեվ կարծում եմ, որ անարդարի կարիք կառ ավել եւս, որ իմանունները արդեն հաճա քնչում։ Հերթով գնամ, նախ ուզում եմ դիմել падգամավորներից Արաքնազ Մանուկյանին, որը ցավոք սրտի այստեղ չը։ Կարծում եմ, տիկին Մանուկյանը կարող է իր խմբակցության գործընկերներից շատ լավ օրինակ վերցնեն, որովհետեւ մենք ունենք այստեղ գործընկերներ, որոնք բավականին փաստարկված եւ բավականին ա զիրուն ելույթներ են ունենում, շատ կարեւոր հարցեր են բարձացնում ու պարտադիր չի ա աչքի ինկնելու համար ինչ-որ շեշտել, այսինչը սոված էր։ Ձեր հետեւի նստած է ինչ-ի, այդինչը չէր սոված, Ալենը չէր սոված։ Սոված էին այն բանակի զինվորները, որոնք որոնց թիվը որ հազարների է հասնում եւ խոսքը տենց ծիր նստնելու համար, չգիտեմ,アダманտ ստանալու համար պետք չի, պարտադիր ձևով, նման ձևով արտահայտվել այստեղ։ Բան Մանուկյանի ասածը ընդհանրապես վերջնականորեն ինձ համոզեց, որ ես պետք է ելույթ ունենամ։ Բան Մանուկյան, այդ այն, որ ասում եք, այդ արժանապատվության հարցը ծեծ ընկերել, հաց են, բան, հաց են ստացել, կերել են, այտենց Այդ տرامա բանության մեջ էր նա, որ բենզինը գողացել են, բայց տղաական չի, մի ասա, որ բենզինը գողացել են, բայց էսի տարան դելավա դու գործ տվող ես։ Չի, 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 այդտենց, այդտենց արեցիկ, այդտենց Արցախը այդտենց հանձնվեց։ Արցախը չի հանձնվել այն մասը, որը որ գravel են, այդտենց այդ տرامա բանության մեջ հանձնվեց։ Երբ որ պարոն Վարդևանյանն ասում է, ամեն անգամ այնց էլ հաճինքով շեշտում ասում է, 2008 թվականի մարտի 1-ին Ահա հող չի հանձնել։ Գիտեք, եթե հողը հանձնել, այդ որ դուք ասում եք հանձնել, դրան եք անդրադառնում։ Երբ որ Զորքը բանակը Ղարաբաղից բերում էր Երևան, որ մարդկանցն է կարեն, երբ որ Արցախը բանակցային process-ից դուրս էին թողում, այդ ամեն ինչը մի օրվա մեջ այսպես չի արվում ու դրա համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դա հասկանալով գնացին եւ քվյարկեցին այս ուժին եւ կահակացիական պայմանագիրը հախտեց, որտեղ այդ ասելիկ իրանք մեզնից լավ գիտեն, ձեզնից լավ գիտեն։ Այդ մի օրով չի արվում։ Կարող եմ նման օրինակներ շատ բերեմ, անընդհատ սուերի օրինակներ եմ բերում։ Լավ, եկեք այլ օրինակ բերեմ, կարամ ժեշտից կոկոշների օրինակը բերեմ։ Եկեք համադրենք սուն, որը ճաշացրեցինք ինչ որ mass-ով համալրել եւ բանկե այն ժեշտիկ կոկոշները։ Որ դրա մասին եկեք դա հիշենք։ Անքան ճիշտ ասաց պարոն Մամիջանյանը, որ ա ճիշտ է մեզ էր ասում, բայց այնուամենայնիվ շատ ավելի քիrar էլի այս կողմի վրա, եւ ասում եմ դե որ մի բան ասում եք, հիշեք որ ելի ասելիկ կա, իհարկե կա։ Այս կողմը ունքան ասելիկ կա 3 ազգային ժողովի գումարում կհերիքի։ Էդ որ հա առիցից օգտվելով մեր գործընկերներին, ԲՀԿ-ի հետ ովքեր որ համագործակցել են կամ անդամակցել են, օրինակ եմ վերում, այս կողմում նստած, <N> այլ <-states> քաղաքացիական պայմանագիր կա, դաշնակցություն կա, այլ գործակցությունների ներկայացուցիչներ կան, եւ այլ եւ այլ։ Այդ օրինակը քեզ բերում։ Ստեղ նստածների մեջ դրա օրինակները տասնապատիկ են։ Տասնապատիկ։ Ասի չեմ ուզում ողակի հարաբերություններ կա, անկերներ կան եւ այլն այլ չեմ ուզում օրինակ բերեմ, ասեմ, ում մոտ օրինակ հիմա դուխով գլխակ կա ստեղ նստածների մոտ նավսյակի պահած շկաֆի մեջ։ Վստահեմ կլինի։ Պարոն Օհանյանն ասում է ծառայում էր ինչ ինչ տեղ։ Ես պարոն Օհանյանին ասացի, ուզում բար եմ բարձր ասեմ, ես ծառայել եմ մի համասարից հետո ծառայել եմ հոկտեմբերանուն, որը որ ուսումնական Զորամասը եւ երբոր ինձ ուղարկել են Հորադիս, իմ հայրը մահացել է եւ այն օրենքի ելումով, որ միակողմանի ծնողազուրկ եմ, ես վերադարձել եմ ինձ նույն ուսամ, ուսումնական զորամասը, ինձ որ Բան Նոհանյան, տենցա ստացվել, բայց այդ որ ասում եք, պարոն Մանուկյան, մորացած Ձեր նշումների Ձերդ կապված նշումը է արել։ Ինչի՞ համար եք, ասա, բանը, ներողություն եմ խնդրում։ Հա, որ ասում եք, Ձոհերի մասին հարցը հնչում ցտեմ։ Իհարկեին է, եր, մենք շատ իրոք, բոլորը շատ ծաներ ենք տանում։ Չէ, Ձեր մասին չեմ ասում։ Պարոն Նազարյան հարց բարձրացրեց կահվա ձովերի ձովերի թվերի հետ։ Մենք շատ ցաներ ենք տանում, երբ որ դուք ասում եք 5000։ Անկեղծ ասում եմ ես, որովհետեւ մենք այդ 3800 թիվը, որ այսօր կա, մենք իրանցից յուրաքանչյուրի հետ մեռել ենք։ Մենք իրանցից յուրաքանչյուրի հետ գնացել ենք այն աշխարհ հետ ընկել։ Ու մեր հետ, մեր համակարգախոսիները, խնդրում եմ ձեզ, մարդ կայնորեն, որպես հայը հային, եկեք մեր ցավը ճավելացնենք։ Եկեք այդ բանը չանենք կոչ աշթվի տիվը մեր իշխանությունը հայտնիանալու որ մենք մշտապես մաքսիմալ բաց ենք եղել եւ մշտապես այդ նույնիսկ այդ բացերները մեզ վնաս է տվել բայց եկեք այդ ցավը ինքներս մեզ չավելացնենք սուղակի մարդկանորեն խնդրում եմ ջերևս այսքանը եւ ուզում եմ եւս մեկ անգամ շեշտեմ որ այն գործելա ոչը որը որ մենք այսօր ողորմած ողորթե գրել ենք Կարծում եմ շատ օրինակելի է եւ խնդրում եմ Ձեզ շարունակենք տեղից իրար հետ վիճել, իրար հետ իրար ընդհատենք։ Ես մեր բոլոր գործընկերներին եմ խնդրում, նաեւ քաղաքացիական պայմանագրի իմ գործընկերներին խնդրում եմ, գործ եմ շարունակենք հանուն Հայաստանի Հանրապետության եւ հանուն մեր ժողովրդի։ Եվ եւս մի բան, ես այսօր հանդիպել եմ Արցախի ազգային ժողովի նախագահի հետ։ Եվ ինքը խնդրել է փոխանցի, փոխանցում եմ ձեզ, որ ինք իրենք համարում են որ Արցախի հանրազգով են համարում 107 պատգամավորներին, այս բոլոր ներկայացուցիչներին եւ այդպես են տեսնում ազգային ժողովի աշխատանքը։